Մամ ներս գնում։ Նարե։ Մամ խնդրում եմ ներս գնում։ Գնացինք։ Ուր։ Սրա հետևից։ Բալիկս, ես մտածում եմ, որ դուք իզուրկ մամային ու պապային չեք ասում Արամի վիճակի մասին։ Բոլորը մտածում են, որ ես ամուսնացած բաժանված եմ, իսկ ես անգամ ընկեր չեմ ունեցել։ Ճանաչեցիր ինձ արա։ Նարեկ մի արա։ Նարեկ մի արա պետք չի։